Բարև բոլորին, այսօր ուզում եմ անդրադառնամ Նաիրի Հոխիկյանի հրապարակած տեսանյութին, որտեղ նա ասում է իբր թե ադրբեջանցիները միտինգ են անում Հայաստանում։ Հիմա ուզում եմ հարցս ուղղեմ Նաիրի Հոխիկյանին, որը որ մասնագիտությամբ էլ լրագրող է։ Էդ որ ասում ես ադրբեջանցիները բողոքի ցույց են կազմակերպել Սիսիանում։ Խի ես մանիպուլացնում։ Խի ճիշտը չես ասում, որ Իրանի քաղաքացիներ են, որոնք պահանջում են իրենց աշխատավարձերը։ Եթե այդքան հայրենասեր տղա ես, բա խի չգնացիր տեղում պարզես իրավիճակը։ Թե քեզ թեմա ա պետք մանիպուլյացիաներ անելու համար։ Ու քո կարճ խելքով քեզ թվում է օգնում ես ընդդիմությանը։ Լրիվ հակառակը։ Քանի որ մեր ժողովուրդը հիմար չի, ոնց որ դուք եք կարծում։ Ու այդ էժանագին մանիպուլյացիաներով օգնում եք իշխանությանը։ Հատուկ էս տեսանյութը ուշ հրապարակեցի, ասեցի կարող է մեր իրավապահ համակարգը արձագանքի։ Քանի որ սրա նման դաշտանի տրյապկեն սթրեսի ենթարկեց մի ողջ ազգի։ Չարձագանքեցին ցավոք սրտի։ Ու ստիպված մեր ազգային ժողովի պատգամավորները հելան հերքում տվեցին։ Բան ու գործ չունենք։ Հզոր ենք, շատ հզոր։ Գոնե նորմալ օգտվա լափամանիցդ, այդ դիշովկա։